Դիանա Գրիգորյանի վերջին զանգասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ֆաինան ոնց որ հրեշտակ լինի, ինչքան գեղեցիկ ու բարի տեսք ունի, հրաշալի, ուղղակի բոլորը հրաշալի են խաղում։ Բարի ծառայություն մեր սահմանին կանգնած տղաներին, որ նպաստում են մեր խաղաղ քնին։ Ինձ թվում է, առաջինը Հենրին կիմանա, որ Աննան իր մայրը չի ու Բագրատի շնորհիվ, հետո նոր Անգելինան կիմանա ճշմարտությունը։ Ինչքան լավ կլիներ, որ մեկնաբանությունները գրվեին հայերենով, ոչ թե լատինատառ կամ, որ ավելի սարսափելի է, ռուսերեն տառերով հայերեն։ Եկեք մի փոքր գոնե կարևորություն տանք մեր լեզվին։ Հատկապես այս սերիալում Հենրին հրաշալի է խաղում։ Բագրատը սիրուց է խոսում ու ինքն իր աղջկան դժբախտացրեց, գրել են հեռուստադիտողները։ Եթե Սեմին հիվանդ էիք սարքելու, ավելի լավ էր ընդհանրապես սերիալում չլիներ, չեմ սիրում, որ հերոսներին հիվանդացնում են։ Միքոյի հումորները վերջն ա, լիաթոք ծիծաղում եմ, չնայած որ բացասական ա։ Համակարծիք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքը։